Ողջույն բոլորին, օրվա խորհուրդն է սեպտեմբերի 21-ի համար։ Այս քանի օրը մի փոքր հակիրճ կլինեն խորհուրդները, պարզապես իմանանք, թե ինչ եմ սպասվում։ Հետո արդեն ամեն ինչ կկարգավորվի, երբ որ մեր Հայաստանի վիճակը կարգավորվի։ Ժամերը կլինեն մեկնաբանությունների բաժնում, կարող եք ընդամենը սեղմել վրան և նայել ձեր նշանը։ Հարգելի խոյեր, մի փոքր շատ են ձեզ մոտ իրադարձությունները և նաև կարող եք հյուրեր ընդունել։ Մի փոքր լարված կլինեք և կարող եք բարկացած նաև արթնանալ։ Պետք է հիշել, որ դա ընդամենը անցողիկ փուլ է, պետք է հաղթարել։ Օրվա ձեր հաջողակ ժամը դա 15-ից մինչև 16:00-ն է և երջանիկ գույնը կանաչը։ Տղամարդիկ, լավ կլինի, որ հետևեք միայն ձեզ, ոչ ոքին չնայեք, որպեսզի ձեզ օգնության հասնեն։ Իսկ կանայք, փորձեք ներողամիտ լինել բոլորի հանդեպ, ովքեր որ մեղավոր են ձեր հանդեպ։ Եվ մի փոքր զգույշ եղեք արտահայտվելիս և շփվելիս նաև հարազատների կամ ձեր շրջապատի հետ, որովհետև կարող են քննադատել ձեզ։ Ոմանք հնարավոր է ծանոթություն ունենան, որը որ ճակատագրական կլինի ձեզ համար։ Ոմանք էլ կարող են մտածել, արդյոք այդ հարաբերությունները իրենց պետք են, թե ոչ։ Ֆինանսական առումով կարող է շատ առաջարկներ ստանաք, բայց մի շտապեք արագ-արագ դրանք ընդունել, համաձայնել։ Եթե ձեզ այն սպարտքով գումար ցանկանան, ապա կարող եք տալ։ Առողջության վերաբերյալ կրկին շատ զգույշ եղեք ձեր առողջությանը, պատահարներին և այլն, ճանապարհներին, նաև մեքենա վարելիս։ Հարգելի ցուլեր, մի փոքր զգույշ եղեք ձեր շրջապատի հետ, պայմանագրեր և փաստաթղթեր ստորագրելու համար լավ երկար մտածեք, և իհարկե, եթե տհաճ մարդկանցով եք շրջապատված, պարզապես հեռացեք իրենցից։ Ձեզ համար բարենպաստ է ժամը 10-ից մինչև 11-ը և գույնը վարդագույնը։ Տղամարդկանց համար ամեն ինչ նորմալ է, կարող եք հանդիպել այնպիսի մարդկանց, ում որ վաղուց չեք տեսել։ Կանայք, այսօր մի զբաղվեք որևիցե բիզնես գործունեությամբ, ընդամենը կարող եք սկսել այնպիսի գործեր, որոնք որ ձեր ուժերից վեր չեն և ամեն ինչ ձեզ մոտ կստացվի։ Սիրային հարաբերություններում հնարավոր է մի փոքր տարաձայնություններ լինեն։ Նոր ծանոթությունները այսօր չեն սպասվում։ Ֆինանսական առումով այդպիսի մեծ ֆինանսներ չեն սպասվում, կարող եք ձեր պարտքերը մարել, եթե կարող եք։ Եթե ձեզ այն գումար խնդրեն, կարող եք տալ, շատ արագ կվերադարձնեն։ Եվ ներդրումներ մի կատարեք, ոչ մի տեղ կարող եք խապվել։ Առողջության հետ կապված միայն զգույշ եղեք ջրային վայրերում, եթե պետք է գնաք լողալու, ապա շատ զգույշ եղեք։ Հարգելի երկվորյակներ, այսօր ավելի շատ ձեզ տվեք աշխատանքին, ավելի շատ զբաղվեք աշխատանքով, իսկ օրվա երկրորդ կեսը սահմանափակեք շփումը սոցիալական շրջանակներում, ցանցերում և այլն։ Եվ ձեզ այն հեռացրեք այն մարդկանց, ովքեր որ անընդհատ բողոքում են իրենց կյանքից։ Ձեր հաջողակ գույնը դա կարմիրն է, իսկ ժամը 11:20-ից մինչև 12:30 առավոտյան։ Տղամարդկանց համար փորձեք այսօր շատ կոպիտ չլինել, որովհետև փոփոխություններ մի արեք ձեր կյանքում, եթե ինչ-որ բան եք ուզում փոխել, ապա սպասեք մեկ այլ օր։ Կանանց համար օրը այդքան էլ հարմար չէ, ինչ-որ մարդկանց հետ շփվելու համար։ Ավելի լավ է օր անցկացնեք ինքներդ ձեզ հետ, թե կուս տան գործերով զբաղվեք։ Ովքեր վրա ամուսնացած են կամ զույգեր եք, հա, հարաբերությունների մեջ եք, ապա ամեն ինչ նորմալ է, խնդիրներ չկա, իսկ ովքեր որ միայն են, հնարավոր են նոր ծանոթություններ։ Եթե անշարժ գույք եք գնում կամ վաճառում, ապա լավ է այսօր, որպեսզի գործարքը կնքեք։ Եվ ուշադիր եղեք ձեր գնումներին։ Նաև կարող եք շատ լավ առաջարկ ստանալ ֆինանսական, միայն պետք է շատ աշխատեք։ Առողջության վերաբերյալ, ընդհանրապես առողջական վիճակը շատ լավ է, միայն ուշադիր եղեք կրակից և տաք առարկաներից։ Հարգելի խեցգետիններ, փորձեք անեք այսօր այն ինչը, որ ձեր պարտականությունների մեջ է մտնում, որոնք պետք է դուք անեիք հենց այսօր, մի հետաձգեք։ Նաև կարող եք հանդիպել այնպիսի մարդկանց, ովքեր որ ձեր կարող են նյարդերի վրա ազդել կամ ձեզ նյարդայնացնել։ Ձեզ համար կարևոր ժամը դա 15:00-ից մինչև 18:00-ն է և երանգը կապույտը։ Տղամարդկանց համար այսօր փորձեք չխանդել և ուրիշներին էլ խանդելու առիթ մի տվեք։ Օրը այդքան էլ հարմար չէ, որպեսզի անձնական հարաբերություններ պարզեք։ հարմար օր է տխտաբանությամբ զբաղվելու, նաև ինչ-որ պայմանագրեր կնքելու հետ կապված հարցերում։ կանայք շատ դանդաղ, բայց հաստատակամ գնում եք դեպի ձեր նպատակը, միայն հնարավոր են մի փոքր խոչընդոտներ լինեն։ Ում որ վստահում եք, նրանցից կարող եք օգնություն խնդրել։ Ովքեր որ վաղուց է ինձ անկանում սեր խոստովանել, ապա կարող եք անել դա։ Եվ սիրահարները, նաև ընտանիքը, ամբողջ օրը միասին կլինեք և լավ,
Ներդաշնակ ավելի շատ։ Ոմանք նաև պատրաստվում են հարսանիքի։ Լավ կընթանան այդ նախապատրաստական աշխատանքները։ Բավականին շատ աշխատանք կունենաք, պատվերները միգուցե պետք է անեք եւ դրան արժանիալ վարձատրություն կստանաք։ Եվ բավականին շատ հաշվեք ձեր գումարները, ընդհանրապես նաև բաշխեք ինչ-որ մասերի, որպեսզի ճիշտ ծախսեր անեք։ Ովքեր որ ապրանք են ներմուծում կամ արտահանման ոլորտում եք, ապա ձեր աշխատանքը մի փոքր ավելի կավելանա եւ կզարգանա։ Շատ լավ նոր պայմանագրեր կարող եք Առողջության հետ կապված ընդհանրապես ուրախ եղեք քայլելիս, ձեր ոտքի տակ նայեք, աստիճաններով բարձրանալիս։ Միայն դա է, ընդհանրապես կարող են փոքրիկ վնասվածքներ լինեն։ Նաև խուսափեք այնպիսի վայրերից, որտեղ որ կարող են քաշքշուկներ լինեն։ Հարգելի առյուծներ, օրվա ընթացքում բավականին շատ մտքեր կունենաք։ Ճիշտ առաջին անգամ կարող է ամեն ինչ չէ որ ստացվել, բայց հետո եթե շատ ջանքեր գործադրեք, ապա ամեն ինչ կարող եք անել, ինչ որ ծրագրել եք այսօր։ Ովքեր որ սովորում են, հնարավոր է, որ չցանկանաք այսօր սովորել, բայց լավ կլինի, որ կենտրոնանաք ուսման մեջ։ Քան դուրս գաք փողոց։ Այսօրվա հաջողակի երանգը դաշականակագույնն է եւ ժամը 18:00-ից մինչեւ 20:00։ Տղամարդկանց համար այդքան էլ բարենպաստ չէ երկար ճամփորդությունների գնալը, շատ երկար հեռու տեղ։ Կանանց համար կարող եք սկսել իրականացնել ձեր բոլոր ծրագրերը, որոնք որ վաղուց էիք ցանկանում անել։ Ճիշտ ժամանակն է, որպեսզի սկսեք ձեր եկամուտները ավելացնել։ Իսկ տղամարդիկ որքան հնարավոր է թող հանգստանան այսօր։ Սիրային հարցերում բավականին դյուրագրգիր կարող եք լինել, կարող է դա բացասաբար անդրադառնալ ձեր սիրելիի հետ հարաբերությունների վրա։ Կարող եք անկեղծ խոսել միմյանց հետ, որպեսզի և դժգոհությունները վերջանան և կոնֆլիկտները։ Ֆինանսական առումով մի քիչ զգուշ եղեք, հնարավոր են ինչ-որ խաբեբաներ լինեն, որոնք որ փորձեն գումար վերցնել, ինչ-որ կուրսներ ասպասվում։ Ներդրումներ ոչ մի տեղ մի արեք։ Եվ եթե աշխատում եք հենց կանխիկ գումարի հետ, ապա շատ զգուշ եղեք, կարող են մի քիչ վճարել կամ և այլն։ Եվ հնարավոր է, որ ձեր շրջապատում կա մի չարագործ, որը որ այսօր կարող է ինչ-որ մի բան փորձել կազմակերպել ձեր դեմ։ Առողջության հետ կապված ուշադիր եղեք ձեր մկաններին և նաև մեջքին։ Ծանր իրեր վերցնելուց հնարավոր է մի փոքր վնասեք։ Եվ ինչ-որ շատ արագ և կոպիտ գործողություններ մի արեք, կարող եք ձեզ վնասել։ Հարգելի կույսեր, այսօր հնարավոր է ձեր շատ կատարած այդ աշխատանքը այդքան էլ արդյունքներ չտան։ Հարկավոր չէ տխրել, կարող են ավելի բարենպաստ ժամանակ կլինի ձեզ համար հետո արդեն մեկ այլ օր։ Դուք ունեք այսօր երկու երանգ, կարող եք կրել և կապույտ, և կարմիրը։ Դա և հաջողություն կբերի, և գումարներ։ Իսկ ժամը դա առավոտյան 11-ից մինչև 13:00 է։ Եվ պահպանեք այն, ինչ որ ձերն է։ Տղամարդիկ օրը կարող եք նվիրել ձեր բիզնեսին, նաև աշխատանքին, եթե աշխատում եք։ Որոշ ընկերների հետ ստիպված կլինեք խզել կապերը, քանի որ կպարզվի, որ նրանք այնպիսին չեն, ինչպիսին, որ իրենց ցույց էին տալիս։ Կանայք այսօր բավական է ցույց տալ ձեզ որպես փխրուն, էակներ ավելի լավ է ցույց տալ ձեր բոլոր մյուս կողմերը և կանխել բոլոր տարաձայնությունները։ Եվ ավելորդ բարիություն մի դրսևորեք այն մարդկանց հանդեպ, ովքեր որ արժանի չեն դրան։ Հնարավոր է ոմանք լավ լուր լսեն, ոմանք էլ կարող են հյուրեր ունենալ։ Սիրային առումով մի փոքր զգուշ եղեք, հնարավոր են կոնֆլիկտներ կամ նաև թյուրիմացություններ իրար կարող եք չհասկանալ։ Ովքեր ամուսնացած են, ընտանիքում ամեն ինչ խաղաղ է այսօր։ Ոմանք նաև լուրեր կլսեն, որ ընտանիքում ևս մեկն էլ է ավելանալու, հղիություն է սպասվում, կամ նաև այստեղ հնարավոր է ինչ-որ իմանաք, որ ձեր տղան կամ ինչ-որ աղջիկը ամուսնանում են կամ ունեն ընտրյալ։ Ֆինանսական և աշխատանքային առումով մի փոքր գայթակղություններ այսօր շատ են ծախսելու և մնացած հարցերում։ Առողջության հետ կապված, եթե վերջերս ինչ-որ ցավեր ունեք, ապա այդ ցավերը կվերանան։ Ընդհանուր առմամբ, առողջական վիճակը ձեր լավ է։ Հարգելի կշեռքներ, եկել այն ժամանակը, որ պետք է ցանկացած գնով հաղթարեք ձեր բոլոր խոչընդոտները։ Շատ կունենաք այսօր հանդիպումներ, նաև ռոմանտիկ հանդիպումներ նույնպես։ Եթե ինչ-որ խնդիրներ կան, որոնք որ չեք լուծի կամ խոստումներ եք տվել, ապա մի փոքր անհանգիստ կարող եք լինել։
Օրվա հաջողակ գույնը դա կապույտն է, իսկ ժամը առավոտյան 9-ից մինչև 10:30։ Տղամարդկանց համար կարող այնպիսի տպավորություն ունենաք, որ այն ամենը, ինչ որ կատարվում է ձեր շուրջ, հենց ուղված է ձեր դեմ։ Ոչ մի բան մի ձեռն արկեք, որովհետև կարող են խոչընդոտների հանդիպեք և անիմաստ ժամանակ կորցնեք։ Փորձեք լավ լինել բոլորի հետ և եղեք չափազանց զգույշ և վնասվածքների և նաև հիվանդության հավանականություն մեծ է։ Իսկ կանայք հնարավոր է ինչ-որ մարդկանց հետ, նոր մարդկանց հետ շփվեք և ձեր կյանքից հեռացնեք այնպիսի մարդկանց, ովքեր որ ակնկալում էին ուղղակի անձնական նպատակներին հասնելու միջոցերանց ձեր հետ շփումը, ինչ-որ ուրիշ բաների նկատի ունեմ։ Սիրային հարցերով շատ ժամանակ անցկացրեք ձեր սիրելիի հետ, թեկուս տան գործերը միասին ինչ-որ մի բան արեք, մեկը մյուսին օգնեք, թեկուս ոչ թե աղջիկական գործեր, այլ թեկուս ինչ-որ տան գործ։ Եվ դադարեք շփվել ձեր շրջապատող մարդկանց հետ, ընկերների հետ, որովհետև ինչ-որ բաներ կարող են լինել, իրար չեք հասկանա։ Ֆինանսական առումով այդքան էլ բարենպաստոր չէ և աշխատանքային, անդադ ոնց որ ձեզ կշեղեն և չեք կարողանա աշխատել, հասնել ձեր ուզածին։ Եթե ձեր ընտանիքի անդամներից որևիցե մեկը ձեզ գումար կտա, որպեսզի վերջին օրերս մի փոքր դժվար էր ձեր մոտ, եթե գումար կտան ձեզ, ապա վերցրեք, եթե հատկապես ինչ-որ պարտքեր ունեք, որոնք որ պետք է տաք։ Առողջության հետ կապված երկար ճանապարհ մի գնացեք, համենայն դեպս ուրել, որ գնաք այնտեղ ձեզ չեն ընդունի, նաև կարող է ինչ-որ ճանապարհի հետ կապված խնդիրներ լինեն, նաև կարող է անձրև գալ։ Եվ կարող է շինարարական աշխատանքներ լինեն, չկարողանաք տեղ հասնել։ Ոմանք էլ կարող են խցանման մեջ հայտնվել և շատ երկար ժամանակ մնաք այդտեղ։ Հարգելի կարիճներ, այսօր շատ ուշադիր եղեք ձեր երազներին, հնարավոր է մարգարեական երազներ տեսնեք, դա ինչ-որ մի բան է հուշում ձեզ։ Կարիճներից ոմանք կարող են ճանաչում ստանալ, կարող են ճանաչում ձեռք բերեք, ինչ-որ նաև պաշտոն։ Ձեզ համար այսօր գույն և ժամ գոյություն չունի։ Որոշ տղամարդիկ այսօր հնարավոր է ինչ-որ հանրային միջոցառման մասնակցեն, հնարավոր է ձեզ պարզապես հրավիրեն, որպեսզի դուք գնաք մասնակցելու, դուք ավելի շատ ուզում էիք հանգստանալ տանը, ովքեր կարող են թող հանգստանան ավելի շատ տանը։ Իսկ կանայք այսօր ժամանակ չեք ունենա անելու այն, ինչը որ պլանավորել եք, մի փոքր խառը կլինեք, չեք հասցնի, ինչքան ոնց որ շտապեք ինչ-որ բաներ անելու և չեք հասցնում մյուսներն անել։ Հնարավոր է նաև, որ կարող է ձեզ թիրախավորեն կամ փորձեն ինչ-որ բաներ անել, հա, փորձեք անտեսել և չպատասխանել իրենց։ Սիրային առումով մի փոքր փակուղի ա ձեզ մոտ, կարծես անընդհատ վեճեր, մեղադրանքներ և անվստահություն կան։ Ուշադիր եղեք և փորձեք այդ վեճերը չշարունակվեն, որովհետև մի փոքր վատ բաները դա տանում։ Աշխատանքային և ֆինանսական առումով հնարավոր է այսօր կարող եք այսօր հիմքեր դնել ձեր ապագայի համար, բարեկեցության և հանգստության համար։ Ոմանք նաև կարող են պաշտոններ ստանալ, ինչպես որ սկզբում ասեցի, նաև եթե ցանկանում եք սեփական բիզնես, կարող եք դա այլ անել։ Առողջության վերաբերյալ միայն զգույշ եղեք ճանապարհներին, երթևեկությանը, պահպանեք կանոնները և ամրացրեք անպայման ամրագոտին։ Եթե բարկացած եք, ապա մի նստեք ղեկին։ Հարգելի աղեղնավորներ, այսօր մի փոքր ռիսկային օր է ձեզ համար, պետք է լուրջ ընտրություն կատարեք և ձեր ֆինանսական վիճակի համար և ընդհանրապես, թե այսօր, թե ապագայում, ամեն ինչ կախված կլինի ձեր որոշումից։ Փորձեք հիշել ձեր երազը, հնարավոր է դա մարգարեական է և ինչ-որ մի բան է դա նշանակում, պետք է դրանից դասեր քաղեք կամ ինչ-որ բան վերցնեք։ Եվ երկար ճանապարհորդություններ այսօր մի պլանավորեք։ Ձեր օրվա լավագույն գույնը դա սպիտակն է, իսկ ժամը 10:15-ից մինչև 11:15 րոպեն։ տղամարդկանց համար այսօր ձեր կարծիքից ոչինչ կախված չէ, պետք է ընդամենը ենթարկվել և գնալ հոսքին ընդառաջ, հոսքի հետ։ Եվ երեկոյան անցկացրեք ձեր ընկերների հետ միասին, ում որ վաղուց չեք տեսել։ Իսկ կանայք շատ եք մեղ և ոնց որ ասում են, չգիտեք ինչպես ասել ոչ, երբ անհրաժեշտ է, պետք է մի փոքր էլ դրան գնաք այսօր, եթե հարկավոր է պետք է ասեք ոչ։ Դա նաև վերաբերվում է աշխատանքին, հնարավոր է, որ ձեր աշխատանքը դեռ չվերջացրած, արդեն ուրիշի աշխատանք անեք։ Ժամանակներ, որպեսզի
ամբողջովին հանեք դուք այդ հատկությունը ձեր մեջից։ Ոմանք կարող են այսօր ծանոթանալ սիրային հարաբերությունների մասնախոսքը, կարող եք ծանոթանալ նոր ծանոթություններ, որոնք որ հետո արդեն կվերածվի համակրանքի և կարող եք արդեն շփվել իրար հետ։ Միայն այդ ամեն ինչի հիմքը պետք է լինի ոչ թե գիրքը, այլ զգացմունքները ճիշտ։ Ֆինանսային առումով հաջողության օր է, բարենպաստ օր է ձեզ համար, կարող եք նոր ծանոթություններ հաստատել, որոնք որ հետո արդեն ձեզ համար շատ լավ կլինեն։ Առողջության հետ կապված հնարավոր ինչ-որ ցավեր, ամեն մարդու մոտ տարբեր է ինչ ցավեր, որ ունենում եք, հնարավոր են դրանք մի փոքր բարդանան։ Ավելի լավ է, որ դուք շեղվեք դրանից, հա, ուշադրություն մի դարձրեք, ավելի լավ է ուշադրություն սևեռեք դրական բաների վրա, եւ այդ փոքր մանր-մունր բաները այդքան ուշադրություն մի դարձրեք, դրանք այդքան էլ լուրջ չեն։ Հարգելի այծեղջյուրներ, այսօր այդքան էլ ձեզ համար լավ օր չեմ, հաճելի օր չէ, բարենպաստ, կարող եք անսպասելի երկար ճանապարհորդության գնալ կամ թղթաբանության հետ կապված մի փոքր բարդություններ կարող են առաջանալ, նաև եթե բանակցություններ ունեք, դրանք կարող են ձախողվել, ավելի լավ է այդ հարցերով մի զբաղվեք այսօր։ Ամեն ինչ պահեք ձեր վերահսկողության տակ, ուշադրություն դարձրեք ամեն մի մանրուքին, այդ դեպքում կկարողանաք ինչ-որ մի բան անել, հա, ավարտել։ Այսօրվա ձեր բարենպաստ ժամը դա 15-ից 15-ից մինչև 16:00-ն է և գույնը մուգ կապույտը։ Տղամարդիկ, լավ կլինի, որ զբաղվեք հին խնդիրները լուծելու համար։ Փակեք հին գործերը, ավարտին հասցրեք և սկսեք նորը արդեն։ Նաև հիշեք, թե անցյալումին սխալներ եք արել, ուշադրություն դարձրեք փաստաթղթերին, ուշադրություն դարձեք բոլոր նրբություններին, հետագայում որպեսի խուսափեք դժվարություններից։ Իսկ կանայք առավոտ կարող են ավարտել իրենց գործերը, հետո արդեն կեսօրից հետո նոր գործ կարող եք վերցնել, որպեսի անեք։ Հույսները դրեք միայն ձեր վրա, ոչ մեկի վրա հույս մի դրեք, վերջին պահին հենց կարող են ձեզ հիասթափեցնել։ Սիրային հարցերում հնարավոր է հայտնվի նոր երկրպակու, իսկ ովքեր որ ամուսնացած են, այստեղ ամեն ինչ նորմալ է, ներդաշնակ է ձեր հարաբերությունները։ Եվ կարող այսօր տղամարդկանց հիացած հայացքներ տեսնեք։ Իսկ տղամարդկանց համար անսպասելի ծանոթությունը կարող է տանել լուրջ սիրային հարաբերության և ամուր։ Այնպիսի ինչ-որ աշխատանք եք անում կամ այնպիսի մի բան կարող եք անել ձեր աշխատավայրում կամ բիզնեսում, որը որ կարող է ձեզ բերել մեծ գումարներ, արեք այն, ինչ որ երազում եք, և էներգիա ծախսեք գումար վաստակելու համար և գումար կաշխատեք այդ դեպքում, և կարող եք գումարներ դնել, լավ շահույթ կունենաք։ Առողջության հետ կապված հնարավոր են մի փոքր ալերգիաներ, հնարավոր են աչքերի արցունքոտ, այդպես ալերգիա, նաև քթի հետ կապված։ Մի անտեսեք դա, անպայման հետևեք դրան, ինքն իրան չի բուժվի։ Հարգելի ջրհոսներ, առավոտվանից այդպես հավեսով կգնաք աշխատանքի, ոնց որ աշխատելու մեծ ցանկություն կունենաք։ Մի փոքր ավելի կրեատիվ կլինեք, ոչ ստանդարտ կմոտենաք ձեր աշխատանքին, դե արդյունքները լավը կլինեն։ Եվ փորձեք չկիսվել ձեր ծրագրերով ուրիշների հետ։ Եվ կարող են ձեզ այդ դեպքում արդեն այնպիսի խորհուրդներ տան, որ շեղվեք ճանապարից։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 14:00-ից մինչև 15:00-ն է, իսկ գույնը սպիտակը։ տղամարդկանց համար շատ շուտով կստանաք ձեր առաջին շահույթը, եթե ինչ-որ գործ եք անում։ Իսկ կանայք հնարավոր է այսօր այն ձեր ծրագրերը չկարողանաք իրականացնել, մի քիչ չափազանց շատ կլինեն խոչընդոտները իրականացնելու համար։ Մի վատնեք ձեր էներգիան անիմաստ, մի քիչ պարզապես սպասեք և խնդիրները կավարտվեն։ Սիրային հարցերում ոմանք կարող է շատ շուտով ինչ-որ հակառակ սեռի հետ ծանոթանան։ Հնարավոր է դա լինի այնպիսի մեկը, ում որ շատ հաճախակ եք հանդիպում աշխատավայրում և վաղուց եք ճանաչում իրար, բայց ոնց որ իրար այդքան է չէիք նկատել ուրիշ ուղղությամբ, սիրային ուղղությամբ։ Բայց ձեր անձնական կյանքը մի ցույց տվեք ձեր աշխատավայրում, կամ խոսակցություններ սկսվել ավելորդ, և դա կարող է ազդել ձեր մասնագիտականի վրա։ Ֆինանսական առումով էլ փորձեք ինչ-որ բաների մեջ ներդրումներ չանեք, կարող են կասկածելի բաներ լինեն, բայց հնարավոր է գումարներ ստանաք որտեղից, որ սպասում եք կամ ինչ գործ որ անում եք։ Ոմանցե կարող են օտար երկրից գումար ուղարկել։ Առողջության հետ կապված, եթե ինչ-որ
փոքր-մոքր ցավեր կային այս վերջերս, ապա հնարավոր է, որ դրանք շարունակվեն։ Ավելի լավ է կերեք թարմ մրգեր եւ ճիշտ վարժություններ արեք։ Հարգելի ձկներ, հարմար օրեն նոր գիտելիքների համար, խորացված վերապատրաստման դասընթացների համար եւ նաեւ լրացուցիչ կրթության համար, ավելի շատ օրը պետք է տրամադրեք գիտելիքներին։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա էլեկտրիկ կապույտն է եւ ժամը 13:00-ից մինչեւ 14:00։ Տղամարդիկ, այսօր փորձեք հնարավորինս համբերատար լինել եւ դիրապետեք ձեզ ամեն հարցում։ Ոմանք ստիպված կլինեն շփվել ղեկավարության հետ եւ այն ինչ որ իրենք առաջարկեն ստիպված պետք է լինեք անեք։ Հետո արդեն կարող եք իրենց ապացուցել, որ այդ իրենց ասածները անհետեթություն էին, ինչ որ իրենք խնդրել էին, բայց ոչ այսօր, հետո կանեք։ Իսկ կանայք, ձեր գլխում ոնց որ ամեն ինչ, ամեն մի խնդիր ավելի է կուրճացնում, դրա համար կարող եք դա ճնշում ձեզ եւ կարող եք զայրանալ, նաեւ ձեզ անհույս զգալ։ Փորձեք կտրվել այդ ձեր մտքերից, մենակ մնացեք կամ հրավիրեք ձեր ընկերներին ձեզ հետ միասին անցկացրեք։ Անձնական հարաբերություններում բավականին լարվածություն է ձեր մոտ նկատվում, անընդհատ վեճեր կան եւ փողզիջումների չեք գնում, դա է հարցը։ Դա կարող է հանգեցնել շատ լուրջ տարաձայնությունների։ Իսկ ովքեր որ նոր են սիրահարված, ապա գրկեք նրան, ասեք, թե որքան թանկ է այդ մարդը ձեզ համար եւ որքան եք սիրում նրան։ Ձեր այդ նուրբ խոսքերով դուք ավելին կարող եք հասնել։ Ֆինանսական առումով այսօր այդքան էլ բարենպաստ չէ գնումներ կատարելու համար, կարող եք գալ տուն եւ տեսնել, ինչ որ անորակ ապրանքներ եք գնել։ Այսօր հետաձգեք բոլոր ֆինանսական գործարքները, օրինակ ժառանգության հետ կապված հարցերը, ապահովագրական վճարումները եւ այլն։ Առողջության տեսանկյունից հնարավոր է որոշ ցավեր լինեն, որոնք որ ձեզ կարող են անհանգստացնել մի փոքր։ Նաև դա կարող է լինել հենց բացասական մտքերից, օրինակ գլխացավը։ Դա կարող է հենց սրել առողջական վիճակը, եթե ավելի շատ բացասական մտածեք։ Եվ իհարկե փորձեք մի թեթև մարզվել։ Այսքանը սիրելին է, ես ձեզ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։